տեքստերը, ոնց որ նորմալ այդպես հասարակության մեջ կան լավ մասնագետներ, միջին մասնագետներ, վատ մասնագետներ։ Հիմա եթե լավ մենեջերը կբացատրի, չէ՞ ճիշտ կամ խիասխան։ Հասկացել եմ, որ այդ մաթեմատիկոսներ Պարետոն դու հետը կաշխատես ու վերջինը ուզում անի, թե՞ չէ։ Բարև բոլորին, ես Ավակն եմ Առաքելյան, այսօր ուզում եմ պատմել, թե ինչ ոչ ծրագրային հմտություններ են պետք, որպեսզի ավելի լավ ծրագրավորող դառնանք։ Այս 8-րդ խորհուրդ եմ առանձնացրել, հիմնականում այս խորհուրդները կայսային մասնական փորձից մի քիչ իմ մասին, ունեմ մոտ 12 տարվա ծրագրային փորձ, աշխատել եմ Synergy-ում, Pixart-ում, հիմա էլ աշխատում եմ Easy Demark-ում որպես CTO co-founder։ Զուգահեռ ունեմ 5 տարվա engineering management-ի փորձ, tech lead եմ։ Նաև զբաղվում եմ product management-ով ու startup կյանքի փորձել ունեմ։ Առաջի խորհուրդը հիմնական որ շատ օգտակար է, ի՞նչն է դա։ Լեզվի իմացությունն է ու հատկապես անգլերենի, խի անգլերենի, որովհետև ծրագրավորման համենայն դեպս իմ ծանոթ բոլոր լավ լեզուները անգլերեն են ու ինչ հատ ու կլասները, ֆունկցիաները, արգումենտները բոլորը այտենց անգլերեն լեզվով են ու եթե լավ չգիտես, այտենց անուններ գրես, որը այտենց մարդկանց մոտ երկակի զգացողություններ առաջացնեն։ Պլյուս, եթե հայկական ինչ-որ կազմակերպություն է, մեծ հավանական է, որ միջազգային շուկայի կլիենտների վրա է աշխատում ու այդ ինչ է ենթադրում, business communication-ը, email-ing-ը, թե task-եր կարդալ-գրելը, ամեն ինչը կատարվում է անգլերեն լեզվով ու եթե դու չգիտես, կարա miscommunication լինի ու դա լավ չի։ Պլյուս, եթե ծրագրավորում նոր եք սկսում, հիմնականում շատ եք research-անում web-ում ու այդ research-ը լավ կարելի է կատարել ռուսերեն լեզվով, բայց ռուսերենով հիմնականում outdated ինֆորմացիա կարող ես տեսնել, ու այն գրքերը, գրականությունը, որոնք նո best-seller են ու ռուսերեն են, հիմնականում իրանք ինչ է, author-ը ռուս չի, ու մինչև այդ գիրքը թարգմանել են որ ռուսական լսարանի համար, կարող է այդ ինֆորմացիան outdated լինի։ Պլյուս վիդեոների, վիդեո մատերիալների մեծամասնությունը անգլերեն լեզվով է, դրա համար եթե անգլերենը գիտես, այդ քո համար շատ պլյուս է, որպեսզի դու քո սկիլերը ավելի իմպրուվ անես։ Այս նախադասությունը ով է ծանոթ, computer science-ում կա երկու բարդ բան, մեկը cache-ն fill invalidation-ը, մեկն է naming things։ Այս եթե դու լեզվին լավ չես տիրապետում, քո մոտ շատ հաճախ խնդիր է լինում, եթե ֆունկցիա ունես որոշում կամ կլասի ունես որոշում, ինչ անուն ընտրես, էլի։ Այդ անունը պետք է լինի կարճ, դեսկրիպտիվ, բայց ոչ այնքան կարճ, որ miss էլի ambiguity ավելացնես, ասես, երբ որ մարդը կարդա, երկու ձևով չհասկանա։ Դրա համար պետք է լեզուն լավ տիրապետես, որպեսզի քո գրած կոդն էլ լինի մարդուն հասկանալի, որովհետև ավելի շատ կոդը կարդում ես, քան թե գրում ես, ու եթե սխալ բան ես գրե, հաջորդ անգամ, եթե դու ես կարդում կամ քո կոլեգան է կարդում, պետք է սխալ չհասկանա այլ կոդը։ Երկրորդ տրամաբանական խորհուրդը աշխատել կոմունիկացիայի վրա։ Նոս մի հատ մեմ կա, Դիլբերտը, այն ակնոցավոր տղենա, ինքը ծրագրավորող է, նու էս կինը երևի թե product manager-ը կամ project manager-ը, ինչ ասում, ասում է դու չես սարքել այն, ինչ ինձ պետք էր։ Դե Դիլբերտն էլ ասում է, դե որովհետև ձեր կոմունիկացիան շատ այդքան հաջող չի, ես էլ ինչ որ random բաներ եմ գրել, կարող եք նայել, բայց այդ կինն էլ ասում է, բայց ես կարա ինձ հարցնել, որպեսզի ես clarify անեմ։ Դիլբերտն էլ ասում է, դե քո լսելու ունակություններն էլ բավարար մակարդակի վրա չէ, որ իրար հասկանանք, էլի։ Հիմա այդ կոմունիկացիան ինչի եմ շեշտել, որովհետև կոմունիկացիայի մեջ մտնում է կարդալու ունակությունը, կարդալու ունակությունը որտե՞ղ է պետք գալիս, ոնց որ ասացի, task-երը գալիս է ձեզ անգլերեն լեզվով, եթե
կարդացել եք ու չեք հասկացել, այդ վատ է, որովհետև եթե կարդացել եք ու ձեր իմացած ձևով եք հասկացել, ինչ որ task-ը արել եք, մեկ էլ մենեջերը գալիս է, բայց այն չի ոնց, բայց բարձում ասենք miscommunication-ն է եղել ու էլի եք գործը ոնց որ double-ա լինում, triple-ա լինում, էլի պետք է լեզվին տիրապիտեք, կոմունիկացիան, եթե ինչ որ հարցեր ունեք, գնաք ճշտեք։ Listening skills-ը, դա է դի պարզա, writing skills-ը պետք է լավացնել, ինչի համար, որովհետև եթե օրինակ backend շիկեք, ձեզ համար օրինակ API-ք development-անում, ու front-ը գալիս է, ասում է, «Էս ինչ բանն է ինձ պետք»։ Կամ ասենք application, mobile application developer-ն է, այս ինչ բանն է ինձ պետք, ինչ եք անում, դուք մի հատ REST API-ի կախեք, չէ, հիմա այդ որպեսի չասեք, դե բանավոր կերպով էլի, դե ես այս URL-ը կլինի, այս պարամետրը եկա փոխանցենք, դու դրա փոխարեն բռնում ես, գրում ես API documentation, այնտեղ բոլոր endpoint-ները դնում ես, պարամետրերը define ես անում, ու արդեն երկուսով կարող եք doc-ի վրա աշխատել ու բոլոր այդ հարցերը իրար հետ ճշտել ու հետագամ հիշողության վրա էլ հուշ չես դնում, էլի։ Պլյուս այդ API-ը գրելուց, դոկումենտացիան գրելուց դու ես աճում, էլ, որովհետև եթե որևէ մեկը unit test-եր գրելա, unit test-երը շատ հաճախ նաև ցույց են տալիս, թե որտեղ դու ունես նենց ոչ handle արած case-եր։ Հիմա եթե դու ինչ-որ բան էլ բռնում ես, գրում ես, այդտեղ էլ ես դու նկատում, հոփ, բայց եթե էսի կա, էսի կա, ասենք օրինակ create-ը կա, update-ը կա, ախի delete-ը չկա։ Մտածում ես, դա էլ է սարկում, էլի։ Այդ էլ communication skill-երի պահով, հետո այդ communication skill-երը նաև պետք է, ասացի, listening-ն է, reading-ն է, writing-ն է, վերջինը, լավ, մի խոսքով։ Երրորդ խորհուրդը, որ փորձից այլի գալիս, իմանալ ոնց կատարել research web-ում, որովհետև եթե դու սկսնակես կամ ընդհանրապես եթե սկսնակ չես, շատ հաճախ գործի բերումով քեզ պետք է լինում ինչ-որ բան փնտրելը web-ում ու պետք է իմանալ ոնց հարցնել search engine-ներին, ասենք դա Google-ն է, Bing-ն է, թե DuckDuckGo-ն է։ Ինչքան էլ որ դե ինտերնետը կարելի է դիտարկել որպես շատ մեծ տարածք, որտեղ մի 90%-ից ավելի ինֆորմացիան եւի կարելի ասել աղբա, էլի բոտի Google-ը, DuckDuckGo-ն կամ այլ search engine-ները կարողանում են հասկանալ այդ ամեն ինչը եւ քեզ լավ կոնտենտ են տալիս, բայց մեկ է, ինչքան էլ այդպես հասկանան, բայց իրանք կոնտեքստը կարող է տեղեր կա, որ չհասկանան։ Դրա համար Google-ը կամ այլ search engine-ները տալիս են իրանց լեզուն։ Ну հաճախ է պատահում, երբ որ ինչ-որ exception-ն է թռնում կոդի մեջ, պետք է օրինակ research անես, հասկանաս, այդ ի՞նչ exception-ն է։ Օրինակ այդ հարցը ուզում ես նայես մենակ Stack Overflow-ին, որովհետև քեզ մի հատ forum է պետք։ Ինչ ես արում, գրում ես site, այս site, երկու հատ կետ stackoverflow.com, այդ exception-ն էլ մեկին մեկ կոպի չես անում, որովհետև code-երի մեջ ես դնում, որովհետև եթե մեկին մեկ կոպի անես, Google-ը ամեն բառը առանձին է դիտարկելու ու քեզ կարող է exact matching չանի։ Ու քո գործը դստեղ ավելի է հեշտանում, էլի։ Մի խոսքով պետք է հասկանալ, թե Google-ին ինչ զապրոս անես, որպեսզի քեզ քո ուզած content-ը արագ բերի։ Տարածված research-ներ են, ու արդեն նշեցի Stack Overflow-ում Q&A site-երը, այսինքն question and answers, հասկանաս հարցը տաս ու պատասխանից հասկանաս այդ պատասխան բառան թե չէ։ Stack Overflow-ի խնդիրը հետևյալն է։ Երբ որ դու հարցը գրում ես, ու այդ հարցը լավ շատ տարածված է, մեկը պատասխանը, օրինակ կարող ասեք ինչին եք նայում, որպեսզի ընտրում եք, որ այդ պատասխանը ձեզ բավարարում է թե չէ։ Նայում եք կանաչ բտիշկեն, էլ կանակին բա լայքերի, լայքերի կանակին էլ բաբշե միջի երազներ, բաբշե ամենակարծն ենք վերցնում, չէ՞ միշտ ամենակ, ահա հենց դա է խնդիրը, որ հիմնականում Stack Overflow-ում կարող ես դիտարկել, էլի Stack Overflow-ը ոնց որ նորմալ այսպես հասարակության մեջ կան լավ մասնագետներ, միջին մասնագետներ, վատ մասնագետներ, հիմա եթե կարճ պատասխանա, չէ՞, ինքը էլ պոպուլյար է դառնում, որովհետև հա դե կարճ է,
գործնել հարց աղանումա, թե չէ։ Բայց եթե այդ կարճ պատասխանի հետ կարող ենս լինի, որ շատ ռեսուրսատար այդ պատասխանը, պրոցեսինգի վրա կամ RAM-ի վրա ինչ-որ ինպակտ է ունենում մեծ։ Դու կաս կարող է տենց անես, որ production-ը տրակի էլի։ Դա համար ոչ միշտ է պետք նայել ամենատենց պոպուլյար, ամենատենց շատ աֆորթեր ունեցող պատասխանը, այլ պետք է հասկանալ ռեալ խնդիրը, այդ լուծում է թե չէ, ինչքան ռեսուրս է տանում, որովհետև Stack Overflow-ն հիմնականում ամենակարճ պատասխանն է, բայց այդ կարճ պատասխանը կարող է խնդիրներ առաջացնել այն առումով, որ debugging-ի ժամանակ հա կարճ է, օրինակ arrow function-ներով իրար sense կպցրած կոդը, բայց եթե ինչ-որ տեղ տրակում ա, դու չես կամ troubleshoot անես, էլի, որտեղ է տրակել։ Նույն Stack Overflow-ի խնդիրն է, այսինքն ուշադիր ա պետք լինել, թե այդ պոպուլյար պատասխանը արդյոք քեզ ճիշտ լուծում ա, թե չէ քո պրոյեկտի համար։ Դա երևի չի կարելի պատկերացնել այնպիսի պրոյեկտ, որտեղ չկան third party's dependency-ներ, library-ներ, այսինքն եթե այդպես պրոյեկտ ա, մեծ հաստատ դու library-ներ ես կպցնում, որ ինչ-որ խնդիր ավելի լավ լուծի, լուծես, դու GitHub-ն ա պոպուլյար ռեպոզիտորի, այս դեպքում էլ GitHub-ում ինչին եք նայում, երբ որ library-ի եք ընտրում, էլի։ Աստղերին էլ։ Okay, el. Լավ դոկումենտացիոն, դա էլ է կարևոր, հա։ Կարաշները որ շատ լինի, էլի։ Ինչ անտարիա լավացնում։ Հա։ Ես օրինակ նայում եմ նաև բաները, իշուները, որովհետև դե կարող է library է հա դրելես, բայց մի հատ լուրջ security issue կա, report են արել, դա դժվար չի։ Այդ դեպքում չես կպցնում էլի, որովհետև այդ կարող է մի անգամից դες production-ը մի հատ hacker լոմի ու գնաց։ Ոչ մեկ չասես, բայց license-ին էլ է պետք նայել, որովհետև կարա դու բռնես նես բան օգտագործես, որ ոբշեմ մենակ free project-ներում կա օգտագործես, դե paid project-ում ես օգտագործես, հա հիմա կարաս ասես backend շիկեմ, դե դրել եմ, մտի հա ինձ okay, չի երևում backend-ը, մենակ front-end-ում կա license անեն, բայց այդտեղ էլ էլի, եթե hacker-ը լոմեց ու expose եղավ, նորությունները գրեցին քո մասին, էլի այս lawyer-ները, դատարանները գալիս են քո հետևից, էլի։ Լավ չէ, այսինքն license-ին է պետք է նայել։ Երրորդ բանը պետք է նայել վերջին անգամ երբ է update եղել։ Ու maintainer-ը maintenance active է թե չէ։ Բայց այդտեղ բացառություն կա, օրինակի համար կան library-ներ, որոնք 10 տարի առաջ են update եղել։ Օրինակ JSON parsing-ը, չէ, ինչ որ protocol-ի parser-ը, հա։ Դա JSON-ը update չի եղել, նորմալ է, էլի, որ վերջի 10 տարի առաջ է update եղել, էլի, դրա վրա պետք չի fix-վել։ Ահա։ Երրորդ research-ը, որ դու անում ես, W3Schools, օրինակ com-ում tutorial-ները խնդիրը լուծելու համար copy paste ես անում քո մոտ, okay, լուծում ա, բայց քանի որ tutorial-ա բոլոր քեյսերը հաշվի առաջ չի, որ քեյսերը հաշվի առաջ չի, validation օրինակ պետք է աներ, չես արա։ Էլի այդպես XSS attack-ային անում, ու այդպես լավ չի լինում։ Դա պետք է tutorial-ների example-ների հետ մի քիչ լուրջ վերաբերվել, որովհետև production code-ը մի բան ա, գրքից copy արած կամ ինչ որ այդպես tutorial-ների site-ից վերված բան ա, մի ուրիշ բան ա։ Documentation research-ը, էլի եթե պրոյեկտում պետք է լինում third party library-ն կպցնել, պետք է լինում նաև third party API-ներ կպցնել, չէ՞։ Ունենք կարա Telegram ինչ-որ բան ես ուզում post անես կամ չի գիտեմ Stripe ես կպցրել, որպեսզի payment ստանաս։ Դու ի՞նչ ես անում, այդ documentation-ը գնում ես, ասում ես, լավ, ասենք payment-ը ստանալու համար այս 3 ֆունկցիան ա, բռնեմ, copy paste կանեմ կամ ինչ-որ դեպի օրինակ են մի քիչ ցունի կանեմ, իմ բան։ Բայց այդտեղ խորհուրդը հետեւյալն է, եթե ինչ որ դոկումենտացիայի կտորի հետ է կարճում, օրինակ payment-ներն է։ Payment-ի մասին ամեն ինչ կարդալ։ Որովհետև բայց պետք չի այս ամեն ինչ exact ձևով հիշել, թե որ պարամետրի առնի ինչ է։ Ուղղակի պետք է ամբողջ դոկումենտացիան այդ domain-ին վերաբերող կարդալ, որը ենթագիտակցության մեջ ձեր մոտ կտպավորվի, էլի, որ sense bank է, եթե ձեր մոտ պետք լինի, արդեն կգաք միանգամից տեղը գտնեք, կանենք։ Այսինքն, պետք է, եթե դոկումենտացիա ինչ-որ կամպայն կա, ամբողջը կարդալ։ Շատ դեպքերում ինչ որ highlighting-ը կամ փոքր տառերով գրած է, այս դեպքում սրանք տրակելու են։ Էդ էլ, եթե production code-ը չեն կարա handle չանենք, էլ, որովհետև մի բան է production code-ը, մի մաս է learning code-ը, էլ, ասենք ինչ որ diploma-ս գրել կամ մագիստրական թեզ ես գրել, բայց production-ում
Այն են ամենազզվելի կեսերը, որ ծանր լոդի դեպքում ինչ կլինի, վալիդացիաները պետք է նորմալ հենդել անես, ինչ կլիենտից ինպուտ գայս, դու նորմալ պետք է վալիդեյթ անես, էլի, չէ խնդիրների առաջ կանգնես։ Չորրորդ տիպը, որ կուզենայի դա, be proactive, նու նշեցի, որ բացի ծրագրավորումից նաև մենեջեր եմ, մենեջմենթի փորձ ունեմ, այս հատը մենեջմենթի տեսանկյունից ասեմ, հիմնականում, եթե սկսնակես, ամլավ ծրագրավորման մեջ, ոնց է մենեջմենթը գալիս է թասկ իջեցնում, դու անում ես, օքեյ, այդը ռեակտիվ մոտեցումն է, այսինքն տվեցին, նայեցիր, տվեցիր, նայեցիր, տվեցին, նայեցին, եթե ազատ ժամանակ ունես, օքեյ, կհանգստանաս, ուրիշ գործով կզբաղվես, իմ խորհուրդը հետևյալն է, որ լինել պրոակտիվ, այսինքն հետևյալն է, էլի, դու կյանք, գիտակից կյանքիդ մեծ շատ ժամանակը անցկացնում ես աշխատանքի վայրում, նու կոլեգաներ կարելի ասել ընտանիքի անդամներից հետ հավասարեն, դու այդ միջավայրում, որտեղ աշխատում ես, պետք է դարձնես ավելի լավը, եթե ինչ-որ նյուանսներ ես տեսնում, որոնք իմպրուվմենթի կարիք ունեն, պետք է դա բարձրաձայնել, ու եթե նենց կուլտուրա է այդ կազմակերպությունը, որ բարձրաձայնելը չի խրախուզում, միաթե պատժվում է, ավելի լավ է դուզ գաք այդ միջավայրից, էլի, այսինքն ես որ ինչ-որ բան եք նկատում ձեր աշխատանքի միջավայրում, որը նիտո է ձեզ խանգարում է, էդի դզելով կարելի է բիզնես վելյում կամպանիայի բարձրացնել, միշտ դրա մասին խոսացեք մենեջերի հետ, եթե լավ մենեջերը բանը կբացատրի, խիաճիշտ կամ խիասխալ։ Պրոակտիվության մասը նաև կազմում հետևյալը, օրինակ եթե դուք աշխատում եք ձեր սքիլերը իմպրուվ անելու համար, կարծում եք տարբեր տեղերում, ինչ-որ տեխնոլոգիայի մասին, լայբրարիի մասին, որը կարելի է ձեր մոտ օգտագործել, կամ լավ չի կարելի ձեր մոտ օգտագործել, բայց ընդհանուր կարելի է թիմի լեվելը բարձրացնել, եկեք շեյր արեք այդ ինֆորմացիան ձեր թիմի հետ։ Հասկանում եմ, որ կարելի է ոնց է, ինչ-որ բան ես պատմում, պետք է հասկանաս, չէ, լսարանը տովա, ու եթե թիմը տենց շատ դայվերս է, այսինքն կան ջունիորներ, սինիորներ, միդեր, ինչ-որ խառը տենց թիմը, ու հասկանում ես, որ կա թիմ սինիորների համար հետաքրքիր չլինի, բայց մեկը դու արա, պրոակտիվ եղի, ու հավատացեք նորմալ այս կուլտուրայով կազմակերպությունները, բոլորը ուշադրություն են դարձնում, թե ով է տենց պրոակտիվ, ով է նպաստում տենց, որ միջավայրը ավելի լավը լինի, բայց դե բնականաբար այս ամեն ինչը անելուց պետք է հաշվի առնել, արդյոք այն կամպանիան, որ ուղղությունը վերցրել է, ձեր հետ արածը նպաստում է այդ ուղղությանը, որ ավելի լավ լինի, էլի։ Այսինքն նես չինի, որ գան ասեն, բա գիտես, ինչ կա Coffee and Jacobs-ը, պետք է Nescafe դնենք, դա ոնց որ բիզնես ֆելում չես հասկանում, էլի, որտեղ է, կամ չգիտեմ, այլ բան է, այսինքն այդ պրոակտիվությունը պետք է պրոյեկտվի կամպանիայի այն վրա, ու այս ամեն ինչը ինչի է ասում, որովհետև սենց կազմակերպության ղեկավարության այդ ամեն ու չկա այնց դեպք, երբ որ մարդը իրան տված գործից ավել է անում, շատ դժվար է պատկերացնել, է ադեկվատ ինչ-որ կամպանիա, որ դա չի գնահատի, չի տեսնի, ու հետեւաբար բոնուսները չեն առդարնալ դրա վրա։ Դա համար իմ խորհուրդը ձեզ, միշտ եղեք պրոակտիվ, ու երևի չի կարելի պատկերացնել այնպիսի մի ծրագրավորման ֆիրմա, որը այդպես գործ չի ունեցել էստիմեյշնների հետ, դա երբ է պետք գարյանակ, եթե ինչ-որ պրոցես կա, սկրամ է, կանբան է, թե ինչը, այնտեղ կարող է պրոցես լինի, որ հավաքվում են ընդհանուր, սկսում են գնահատել թասկերը, ով ինչքան ժամանակում կանի բան, դրա երկրորդ քեսն էլ ենը, երբ որ մենեջերը տա գալիս, ասում է, այս թասկը կա, ինչքան էստիմեյթ կանես, երբ կարաս դելիվեր անես։ Հիմա, որ մտածում ես, կոմֆորտ զոնա, չէ, ասենք ասում ես, լավ, ինչ կանում, որ կանում, երկու անգամ կբազմում պատկան, մի կան ինչ-որ կոֆիցիենտ ես բռնում, բայց եթե խելքի գլխին մարդը դիմացա, դու էլ մի քիչ ոտես վախենում ես, էլ, եթե շատ թիվ ասես, որտեղ շատ կերևա, կասենով դանդաղա, քիչ էլ, որ ասում ես, կարող ես կրակը գցես, ասես, հա լավ, գիշերը պետք է նստեմ անեմ, դրա համար պետք է հասկանալ, էլի, ոնց ճիշտ է էստիմեյթ անել, ու այդ էստիմեյշնը, երբ որ ինչ արել ես, անես ժամանակին, հասցնես այդ գործը, տանես ժամանակին։ Դրա համար հետևյալն է, կոմպոնենտները կան էստիմեյշն հաշվի առնելուց, էլի, կոմպլեքսիտին ես հաշվի առնում այդ թասկի, ինչ նկատի ունեմ կոմպլեքսիտի, այսինքն ինչ կոմպոնենտներն են այդտեղ իրար հետ աշխատում։
բեքենդա, ֆրոնտենդա, DB-ի կտոր կա, չգիտեմ, էլի կարողա տենց խառը լինի։ Պետք է հաշվանի, ինչքան կամպանիան տեն ինվոլվ դեղած այդ բանի վրա, դա կոմպլեքսիտին է։ Երկրորդը դա ռիսկն ու անսերտենթին է, այսինքն կարողա մի 15 տարվա լեգասի կոդ է, ասենք այնտեղ մի հատ բոլտ ցկելը, կոպիտ ասած, շատ ռիսկային է, էլի, որովհետև այդ product-ը վաճառվում մեծ միլիոններով, ուտը եթե ինչ-որ մի հատ բակ նիտո է աշխատեց բան, լավ չի լինի, էլի, այսինքն այդ ֆակտորն է պետք է հաշվել, ինչքան կրիտիկական է այդ կտոր ռիսկային, ու երկրորդ ֆակտորը uncertainty-ն, այսինքն անորոշությունն է, էլի, այսինքն դեռ կան task-եր, որոնք չես կարող estimate-ի այս ինչքան hidden տեղեր ունեն, էլի, ասենք անորոշությունը, դա հաշվի պետք է առնես, որ ընթացքում կարող ես պետք լինի ինչ-որ research-ի վրա ժամանակ ծախսես բան այդ մասերը։ Ու երրորդ կոմպոնենտը դա effort-ն է, այսինքն amount of work-ը, ինչքան աշխատանք կերնես պահանջվելու այդ գործ անելու համար։ Ու կարողա շատ parza complexity-ն քիչ է, օրինակի համար web page-ը պետք հավաքել, բայց շատ մեծ web page-ա էլի։ Ասեք ուժաշ պետք է ժամանակ ծախսես։ Այդ էլ պետք է հաշվի առնես estimate անելուց։ Ահա։ Հիմա այդ estimation-ների խնդիրը բոլորս էլ ովորտեն ծրագրավորումը արել գիտի, որ երբեք իդեալական չի լինում։ Ու պարզվում է այս դեպքերի համար մաթեմատիկոսները ստատիստիկայի բանով հասկացել են, որ այդ մաթեմատիկոսներս Պարետոն ասելա, որ բոլոր հետևանքների 80%-ը 20% պատճառների պատճառով։ Այսինքն այդ ամեն ինչը ծրագրավորման մեջ կարելի է ինտերպրետացնել հետևյալ կերպ. 80% կոդը գրվում է 20% ժամանակում, այն մնացած 20%-ի 20% կոդը գրվում է 80% ժամանակում։ Այսինքն եթե թիմի միտինգը, ասենք դա էլի ստենդափերա, գալիս են հարցնում են՝ բա երբ կվերջացնես, դե ասում ես՝ դե հեսա կնում կեքը դրել եմ, բաները դրել եմ, բան վաղը կտամ, բայց իրականում դա մեզ քեզ լինի, որ վերջին 20%-ը որ մնացել է, այն բարդ կտոր, այսինքն սխալ ես արել։ Հիմա եթե դե սովորաբար ոնց է, մի քիչ դժվար է, չէ՞, որ ասում ես՝ երբ կտաս, շուտ ես ասում, որ այնց բան չլինի, բայց եթե դու կոնկրետ չես ասում, ճիշտ չես ասում, դու մենեջերին կարաս քաշես, որովհետև մենեջերը ի՞նչ է, կարողա այդ delivery-ի համար գնացել է մարքեթոլոգների հետ է խոսացել, marketing campaign պետք է անեն բան։ Հիմա ոնց որ դու սխալ estimation ես, արա ինքը քո վրա հույս ա դրել, դու էլ տենց ասում ես, հա, վաղը կտամ, այդ մարդը ոնց որ տապալվում է, էլի, բիզնեսի տեսանկյունից վատ ա, քո համար վատ ա, այդ էլ ես performance review-ի վրա կարա անդրադառնա, էլի, դրա համար պետք է այդ մասը գիտակցել, որ overtense production code-ը գրել գիտի, էլի, որ օրինակ exception handling-ը քիչ երկար ժամանակ կհատանի, այնպես նորմալ validation-ներ անել բան։ Այդ մասը պետք է ռեալ լինել, էլի։ Ավելի լավ է ռեալ լինել, քան թե ես գլուխ կամ մի քիչ ավել ժամանակ ասել, որովհետեւ դու գիտես, որ հա, ասենք website-ը սարքել ես, լրիվ դրել ես, ասում ես դե հենա նկարել եմ, կնոպկեն դրել եմ, input-ները դրել եմ, բայց backend-ը չկա։ Դե ասում ես դա կարճ գործ է, բան, բայց կամ հակառակը backend-ից դե front-end ու իմ պրակտիկայից, քան որ ես full stack եմ, կարելի ասել full stack developer եմ, ու front-ի blocker-ը blocker է, էլի, եթե դենց լավ չգիտես այդ CSS-ը, ու չգիտես ոնց search անես, ինչ անես, պրոստո մի շատ պետք է պրակտիկա ունենաս, էլի։ Այդ principle-ը, հա, Pareto principle-ն է։ Նո, 6-րդ խորթը learn UX design։ Այս ինչի եմ գրել, իմ մտածումը հետևյալն է, երբ որ մենք մտնում ենք ինչ-որ website-եր ու ավելորդ բաներ ա լինում, ռեկլամներ ա թռնում, չէ, կողքից չգիտեմ ինչեր ա գալի, այդ ամեն ինչը կես distract-ա անում, ոչ efficient ա սարքում, էլ ինչ-որ բանի հետ աշխատելու, ոնց որ ամենասկզբում նշեցի, դու ավելի շատ կարդում ես կոդդ, քան թե գրում ես, հիմա եթե այդ կոդը user friendly չեղավ կամ developer friendly կարանք ասենք, այսինքն չգիտեմ, ինչ-որ comment-ները անիմաց շատ մեծ ֆունկցիան է ցակուցրիվ, չգիտեմ, իհարկե դա ամեն ինչը coding style-ով կարելի է լուծել, բայց ընդհանուր principle-ի մասին եմ խոսում, էլի։ Ձեր ID-ն կամ էդի notepad-ը, թե
WebStorm-ը, թե VS Code-ը, թե ինչը, մոտեցեք դրան որպես տենց դիզայներական բորդի։ Հիմա եթե դու կոդը բացում ես, ֆայլը բացում ես, քեզ պետք եղած ինֆորմացիան դժվար ես գտնում, այսինքն ակնհայտ չի քո մոտ։ Ու մի բան այն չի։ Ասենք կլասը բացել ես, հա, դու կարելի ID-ները ես թույլ են տալ, միանգամից ես տես ստանաս բոլոր ֆունկցիայի անունները ինչա, բայց եթե օրինակ JavaScript ես գրում ու ID-ն լավ հենդել չի անում, կոդը երբ որ բացում ես, դու պետք է ակնհայտ հասկանաս, թե այդ կոդի public interface-ով է։ Եթե դու շատ ես սքրոլանում, ես կոմենկում, ունում է լավ չէ, էլի։ Այդ ամեն ինչը կարելի է լուծել coding style guide-երով, որտեղ ասում է, դա ֆունկցիայի տանը ինչքան կարա լինի, ամեն line-ը ինչքան կարա լինի, բայց քանի որ մենք չենք դիտարկում, որ coding style-ը պետք է վերցնես ու apply անես, այլ կարող է մի օր քո coding style-ը գրես։ Այս տեսանկյունից օրինակի համար object-oriented lesson-ը, երբ որ դու class-եր ես գրում, leak-ը, this-երա, this-երա այդում, ինչ-որ function-ներ այդում, ինչ-որ բաներ այդում, ոնց որ this-երը շատ redundant է, էլի, ինքը հա կարող է ինչ-որ բան է, բայց կարող է ինքը քեզ ավելորդ ինֆորմացիա տալի քո աշկերի համար, էլի, քեզ պետք է մի բան ակնհայտ լինի, ուտեն։ Հիմա ակնհայտության համար նաև habit-ները պետք է հաշվի առնել, երբ որ մենք մտնում ենք web-ի, տեսնում ենք loop-ի նշան, մենք հետո գիտենք, որ search է։ Հիմա ծրագրավորման մեջ է, եթե դու ունես project ես անում, որ ուրիշ developer-ները ինչ-որ habit-ներով, ֆունկցիաները ես ձև են define-ը, ես ձևն է, դու ուրիշ ֆայլը որ բացում ես, միանգամից ասում ես, հա, այնակ տենց են արե, ես էլ նույն ձև պետք է անեմ, ուտո դու պահում ես այդ consistency-ն ու հեշտ է լինում, էլի, ավելի շատ տենց habit-ների մասին ավելի շատ խոսքը, ու կոդին մոտեցեք որպես տենց design board-ի այդ տեսանկյունից էլ, էլի, օրինակ ես docker գրելուց, եթե տենց requirement չկա, որ automate generate անես documentation, իմ կարծիքով պետք չի գրել JS docker, որովհետև էլի նույն խնդիրն է, դու բացում ես քո էկրանը տեղը անում 80 line, այդ 80 line-ի 50 line-ը comment է, տակի ինֆորմա, ասենք մի 30 line-ը exception handling-ը, որը շատ քիչ է կատարում, ու լոջիկը գալիս այդ exception handling-ից մի քիչ հետո, ու տենց, ասենք, հա scroll ես անում, scroll ես անում, մի 1000 տողանի ֆայլա, այդ իհարկե դա solid-ի principle-ն է, այդ single responsible, լավ չի, որ 1000 տողանոց ֆայլեր կան, բայց տեղեր կա, հա։ Այդպես ամեն ինչը ցենց աշկերիտ համար, ու մինչև scroll ես անում ներքև վերևը մոռանում ես ինչա։ Բայց հա, մի խոսքով keep it simple stupid principle-ն է, էլի, աշխատում։ Ոնց որ Դավինչին է դրա մասին խոսացել, Բյար Ստրաստրուպն էլ է դրա մասին խոսացել, էլի։ Make simple task simple։ Այսինքն, եթե դա պարզ task է, պետք է ինչ-որ rocket science անես ու вообще բան էլ կա, չէ՞, այսինքն ինչով է ծրագրավորողի evaluation, evaluation-ն էլի, օրինակի համար, երբ որ պետք է տպես hello world, մենք print hello world-ը, հետո մի քիչ experience-ը ձեռք բերում, builder, string builder, հետո մեջը մի հատ ֆունկցիա print, մեջը տպում է hello world, որը պարամետր անդում, հետո մի քիչ ավելի անում abstract factory, որը սարքում է երկու ձևի բան, որովհետև կարող մի օր hello world-ը այնպես է hello moon-ը, ասենք։ Կարող է տես քեզ տնի, ամենավերջում senior-ը ինչ է գրում, print hello world, չէ՞, ինչ որ տես բան է գրում։ Հիմա այդ նույն principle-ն էլ պետք է պահել parse, բայց ոնց որ ասում եմ, այտենց սրա մեջ exception կա, այն 5 հրյաների անեկդոտն է, որ ասում եմ Մովսեսը եկավ, ասեց բոլոր խնդիրները ստեղից է, ճակատած է ուղեղից, հետո Հիսուս եկավ, ասեց սրտից է բոլոր խնդիրները, հետո Մարքսը եկավ, ասեց գրպանի պարունակությունից է, Ֆրեյդը եկավ, գիտենք ինչ ասեց, Էնշտայնը բռնեց, ասեց ամեն ինչ հարաբերական է, հա։ Նու Էնշտայնը էս պահավելա բան ասել, ասել է, որ պետք է ամեն ինչ պարզացնել, ինչքան հնարավոր է, բայց ոչ ավելի պարզ։ Նու ոնց է սկզբնականում նշեցի, կարա ֆունկցիայի անունը կամ կլասնը կամ արգումենտը պետք է լինի կարճ ու դեսկրիպտիվ, բայց ոչ այնքան կարճ, որ ինքը կրկնակի իմաստ հաղորդի ու մարդկանց թույլտվության մեջ գցի, էլի։ Մի խոսքով այդ principle-ն էլ պետք է հիշել։ 7-րդ խորհուրդը, որ կուզենայի տալ, switch context, որովհետև ծրագրավորումը
մի քիչ էս շատ մտավոր, շատ խորանալու մասնագիտությունը ու տեղեր կա, որ չգիտեմ, կարող խոսել եմ ռոռանասել, ասենք բարերը չգա ինչ-որ բան, դրա համար պետքա ժամանակ առ ժամանակ կոնտեքստը փոխել ու ինչ-որ ուրիշ բանով զբաղվել։ Չգիտեմ, եթե մենակ տեխնիկական գրականություն եք կարդում, մի քիչ գեղարվեստական եք ածեցեք, որ կոնտեքստը սվիչ անենք, էլի, կամ ինչ-որ ժամանցային բաներով ձեզ զբաղացնեն, ընտանիքի հետ հասկացնեք, ընկերների հետ հասկացնեք, որովհետև ամեն ինչ չէ, որ մենակ գործի մեջը, աշխատեք լավ հանգստանաք, ես օրինակ շատ լավ եմ կարգավորում իմ քնելու գրաֆիկը, դա լա շատ կարևոր, ու հետևյալ խնդիրները կա էլ, էլ այդ էստիմեյշնների պահով, ոնց որ խոսեցի, որ ճիշտ էստիմեյշն ինչքան կարևոր է, որտեղ եթե խոստացել ես, պետք է deliver անես, բայց եթե deliver չես անում, ոնց որ գիշերը նստում անում ես, այդ ամեն ինչը նաև գայս է քո efficiency-ին սխալ գրահատելուց էլ, եթե տեսնում ես, որ քո մոտ շատ կրկնվում այդ նմանատիպ բաները, դու պետք է մի հատ կանգնես ու մտածես, ինչն է իմ համար շատ ժամանակ տում, կարող է պետք է այդ մասը ավտոմատացնել։ Մի խոսքով ձեր գործը նես պետք է կարգավորեք, որ հնարավորինչապես լինեք efficient ու այս կոնտեքստի մասին չմոռանալ, էլի, որ հանգիստը կա, շփումը կա մարդկանց հետ, թե չէ այնպես ռոբոտի պես սավարը կոմպի դեմը մի բայ նման չէ, էլ կյանքիցդ էլ բան չես հասկանում։ Այդ խորհուրդը կտամ։ 8-րդ տիպը եւ վերջինը, ինչ գործել որ անեք, եղեք լավը, այդ խեմ առանձնացրե, նո կարիերայում տարբեր փուլեր կան, չէ՞, դու ջունիոր ես, հետո միդ ես, հետո սինիոր ես, հետո եթե մենեջեր ես, արխիտեկտ ես, ինչ գործի վրա որ լինես, դու պետք է լավ անես այդ ամեն ինչը, այդ ինչից է գալիս, որովհետև Հայաստանը կամ երկրագունը շատ փոքր է, մենակ սկզբնական էտապում կարաս քեզ, չգիտեմ, մի քիչ մանևրելու տեղեր թողես, որ հա մի քիչ գործը այդքան չանես, բան, բայց վերևի մակարդակներում հիմնական երբ որ դու գործ ես փնտրում, հա շատ մեծ կրեդիտը քո անունը, թե ոնց ես դու մոտեցել ընտանեկան ընթացքում գործին, ասենց ասեմ, ես մեր շրջապատը մեծ է, կարելի ասել, էլի, սինյորների մեծամասնությունը գործի է ընդունում ռեֆերալների միջոցով, հա ինչքան էլ ցենց ինտերվյուի փուլեր կա, բաներ կա, բայց գոնե ինտերվյուին հասնել, այդ արդեն մեկի խորհրդով է, չէ՞, գարաս, այս մարդը attitude-ը լավն է, չգիտեմ, փորձերոնա լավն է։ Վերջ-վերջ երբ որ դու կամպանիան երբ որ կադրը ընդունում, ինքը նայմա, այդ գործը կարում անի, դու հետը կաշխատես ու վերջինը ուզում անի, թե չէ։ Այդտեղ շատ լավ մասնագետ կարող է լինի, ասենք, դու էլ հետ ուզենաս աշխատես, բայց այդ մարդու attitude-ը ворքեցի կնենց է, որ ինքը չի ուզում այդ գործը անի։ Դա վատ է, էլի, դրա համար ինչ որ գործի ձեռնարկում եք, միշտ գործին լավ մոտեցեք ու աշխատեք ամենալավերնեք։ Նու էլի պատմեցի, որ proactivity-ն է կարևորը, որովհետև դու միջավայրում անցկացնում ես քո գիտակից կյանքի մեծ մասը, պետք է անես ամեն ինչ environment-ը լավացնել մասին, եթե ինչ-որ process-ների հետ խնդիրներ կա, էլի դու պետք է բարձրացնես դրա մասին, էլի։ Over communication-ը ավելի լավ է, քան թե քիչ communication-ն էլ։ Այս էլ Արիստոտելն է ասել, որակը դա գործողություն չի, դա սովորություն է, այսինքն միշտ որակի վրա պետք է ուշադրություն դարձնել գործ անելուց, դա շատ կարևոր է ձեր կարիերայի աճի համար։ Դու մի հատ դեպք պատմեմ, Airbnb-ն երբ որ ռեյզեր անում փող ինվեստմենտի համար, այդ ինվեստորներից մեկը ասում է, մինչև մտնելը ու պրեզենտացիան լսելը, ես արդեն գիտեի իրանք ովքեր են, այսինքն կապ չունի այդ տղեկը ինչ են խոսացել այդ պրեզենտացիա ժամանակ, բայց այդ ինվեստորը իր channel-ներով ճշտել այդ մարդիկ ոնց են իրենց գործին վերաբերվում, ոնց են իրենց սպայել կարիերա ընթացքում, այդ ամեն ինչի իմպակտ է ունեցել, ճիշտ է վերջին տարիների ընթացքում Airbnb-ն այդքան հաջող չի, բայց սկզբնական etap-ում ինքը բոմբում էր, էլի, որովհետև դժվար է պատկերացնել, որ հա մեկը կուզենա այդ հա մյուսի տանը ապրել, էլի, բայց զուտ են մարդկային որակները հաշվի առնելով ինվեստորները այդ trust-ը տվել են, էլ, այդ այդ ամեն ինչը դա տարիների կուտակված պատշաճ վերաբերմունքի արդյունք է եղել։
Այսքանը ժորջ ջան, մերսի, հուսով եմ հետաքրքիր էր ու օգտակար։ Հարցեր։ Չկան։